Իմ քայլի ցուցակով ընտրված падգամավոր Անի Գրիգորյանը երթվեց եւ հայտարարեց, որ խմբակցությունից դուրս է գալիս։ Ինչպես եք մեկնաբանում ձեր գործընկերոջ այս քայլը։ Նախ ես չեմ կարող անվանել գործընկեր, որովհետեւ մենք իրար հետ չենք աշխատել։ Այո, մեր գրաված է եղել մեր ցուցակում, բայց ես անձամբ իրեն չեմ ճանաչել եւ կարծում եմ, որ իմ քայլը խմբակցության մանդատը դա մեկ միասնական մանդատ է, որը որ առաջնահերթ տրվել է վարչապետ Նիկոլ Փաշինյանին, եւ երբ որ դու հայտարարում ես, որ առանձնանում ես, երբ որ դու հայտարարում ես, որ դու դուրս ես գալիս, դու պետք է հասկանաս, որ քո լեգիտիմությունը որպես պատգամավոր այդքան էլ վստահելի չի, որովհետեւ չբերեմ Տիկին Գրիգորյանի վրա օրինակ, բերեմ ինձ վրա օրինակ, չնայած ես ընտրվել եմ նախորդ գումարման պատգամավոր, այնուամենայնիվ շատ մեծ հարց է, թե շատ-շատ մարդիկ արդյոք ներկայացված կլինեին ազգային ժողովում, եթե չլիներ այն իշխանությունը, եթե չլիներ Նիկոլ Փաշինյանը, որը որ հիմնական շարժիչ ուժներ նախորդ ընտրությունների։ Ասում ես Սյունիքում իրեն լավ ճանաչում են, ինքը մեծամասնական թեկնածու է եղել, բավական մեծ թվով ձայները հավաքել, 5000-ից ավելի։ Դե գիտեք ինչ, հիմա մամուլում շատ հաճախ տեղադրվում են այն ձայների տարբերությունները, որոնք եղել են, եւ դա բնական է, ես ասացի, դա եղել է մեկ միասնական մանդատի հիման վրա, եւ կարծում եմ լեգիտիմության խնդիր ունեն այն բոլոր պատգամավորները, որոնք որ լքել են իմ քայլը խմբակցություն, նրանք պետք է իրենց աշխատանքով ապացուցեն, որ իրենք իրոք թե ռեյտինգային առումով, թե իրենց քաղաքական առումով ընտրվել են։ Ես անկեղծ ասած դրան չեմ հավատում, ես ինձ կարող եմ թույլ տալ ասել, որ շատ քիչ մարդ կա, որ կարող է ասել, որ ինքը հանրության կողմից լավ ծանոթ են եղել ու իրան ընտրել են հենց իր անձնական, այլ ոչ թե թիմային դրդումների ելնելով, այլ ոչ թե թիմային կրկնում եմ, այլ անձնական, շատ քիչ մարդ կա դրանց։ Բայց պարոն, ինչի՞ ստացվում այդպես, որ խմբակցության պատգամավորների ուրեմն մեծ մասի լեգիտիմությունը, անգամ եթե նրանք հիմա դեռ շարունակում են անդամը լինել խմբակցության, դրվում է կասկածի տակ, իսկ նրանց ճանաչելիությունը։ Ես բան ասեցի, որ դուք բան չարեցիք, ուշադրություն չհրավիրեցիք դրա վրա, ես ասում եմ, որ թիմային գործողության եւ թիմային աշխատանքի մասին է խոսքը։ Իմ քաղաքացիական պայմանագիրը, իմ քայլը, խմբակցությունը դա թիմ է, մեկ միասնական թիմ է։ Ես տարբերություն չեմ դնում իմ եւ օրինակ Հակոբ Սիմիդյանի կամ որևիցե մեկալ իմ գործընկերոջ միջև։ Մենք թիմ ենք, աշխատում ենք։ Հիմա մեկը կարող է 100 ձեն ավելը հավաքել, մեկը կարող է 100 ձեն ավելի քիչ հավաքել օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ ելնելով, բայց երբ որ դու թիմից առանձնանում ես, դու հայտ ես ներկայացնում, որ դու այդ թիմի հետ քո անցած ճանապարհը այլևս չես տեսնում, իսկ այն պարագայում, երբ որ քաղաքացին քվեարկել է իմ քայլը թիմին, քվեարկել է Նիկոլ Փաշինյանի որպես վարչապետ, մենք բոլորս հիշում ենք, որ կարգախոսը եղել է ու կա Նիկոլ վարչապետ եւ այլը, դու պետք է դու շատ բան ունես ապացուցելու, որովհետեւ ես մի անգամ ասել եմ, խոսել եմ սրա մասին, ու հիմա մի անգամ էլ կասեմ, մենք այդ դուրս եկածների մեջ պատգամավորներ ունենք, որոնք իրենց տեքստի մեջ ասում են, որ իրենք իրենց նպաստն են դնելու, Արցախի հարցի մասին են խոսում, Հայաստանի Հանրապետության հետ կապված բան են խոսում, բայց երբ որ նայում ես վերջի անցած 2 տարին, իրենք չունեն գետ 1 ելույթ, գետ 1 աշխատանքային մի բան, որի վրա կարելի է հենդել։ Իսկ առնան օրինակ Գրիգորյան, ինքը կուսակից կուսակցական չէ, այո, եւ ստեյության ստացվում է, որ թիմի հետ ճանապարհել չի անցել։ Ես անկեղծ ասած իրեն չեմ ճանաչում։ Այդ առաջարկել են, նաեւ ես եմ առաջարկել։ Ես իրեն չեմ ճանաչում։ Այնուամենայնիվ արդեն 5-րդ պատգամավորն է, որ խմբակցությունից դուրս է գալիս սահմանադրական մեծամասնության հետ եւ ավելի երկարաժամկետ կտրվածքով, եթե վարակիչ լինի, սա անվստահության հայտնելու հարց կարող է առաջանալ եւ այլն։ Այս առումով անհանգստացած չեն իմ քայլը խմբակցությունը։ Ես ուզում եմ ձեզ ասել, որ դուրս եկած պատգամավորներից գետ 1-ը մեր համար անակնկալ չի եղել եւ իրենց հետ անհամաձայնությունները եղել են մինչ շատերի հետ անհամաձայնությունները եղել են մինչ նաև պատերազմական իրավիճակը, եւ ես կարող եմ ասել, որ դրան մենք որևիցե անհանգստությունով չենք նայում, ավելի շատ կարծում եմ իրենք անհանգստանալու բան ունեն, որովհետեւ այսօրվա քաղաքական իրականությունը ի ցույց է դնում այն, որ
ունենք մի շատ տարօրինակ իրավիճակ, երբ իշխանությունը առաջարկում է, նույնիսկ ցանկանում է արտահերտ ընտրություններ, եւ ընդդիմությունը, ընդդիմախոսները եւ ընդդիմությունը վախենում են, եւ ես դա բացատրում եմ այն պարզ հասարակ պատճառով, որ իրենք քաջ գիտակցում են, որ իրենք չեն ընտրվելու եւ չեն կարողանալու քաղաքական պատկերը փոխել։ Բայց այս շաբաթ քարոռիամ դուք ունեք օրինակ համանդրական մեծամասնությամբ անցնող նախագծեր, բայց չունեք այդ համանդրական մեծամասնությունը։ Ո՞վ ասում։ Չկա տենց բան։ Անհանգստացած չեք այդ անում։ Ընդհանրապես անհանգստացած չենք, որովհետև նախ ունենք, դրա համար պետք է 80 ձայն միանշանակ ունենք, երկրորդը առաջարկը կարող է նաև ընդունել լինել մեր այլ գործընկերների համար, որոնք որ կարող են կողքը վարկել, ես դա չեմ բացառում, եւ երրորդը անկեղծ անհանգստանալու բան չկա, բոլոր այն անունները, ում մասին որ դուք խոսեցիք, մենք խոսեցինք, նրանք բոլորը մեզ հայտնի են եղել մինչև սեպտեմբերի 27-ը, որ մենք այդտեղ ունենք բավականին քննարկելու բան ունենք բավականին։ Պարոն Սիմոնյան, բայց թիմի ներսում կարան լինեն ոչ ճիշտ ընկալումներ, հա, միմյանց հակասություններ, այնպես որ կարող է նաև, չէ, ժամանակի ընթացքում ձևավորվել թիմից դուրս գալու եւ անկախ պատգամավոր լինելու այդ մտադրությունը, ինչու է այդպես որակում, որ նրանց հետ միշտ էլ խնդիր է եղել։ Դե մենք մշտապես ունեցել ենք խնդիրներ կոնկրետ այդ պատգամավորների հետ եւ մեր համար անակնկալ չի եղել իրենց նման քայլը, ու մենք որևիցե ձեւով հաճախ նույնիսկ չենք էլ փորձել իրենց հետ պահել այդ քայլից, դա իմ գնահատականն է։ Հիմա երբ որ քննարկում ենք ինչ որ օրենսդրական նախաձեռնություններ ու մշտապես տեսնում ենք օրինակ մի պատգամավոր, որը որ գնում է ստորագրություն է տալիս լրիվ հակառակ դրամաբանության հետ կապված, երբ որ այլ խնդիրներ են առաջանում, ես ասում եմ, մեր համար սպասելի էր, հա, ու որևիցե անակնկալ չկար ու չէր կարող լինել։ Իսկ թիմը պինդ է, ես ձեզ ուզում եմ վստահեցնեմ, թիմը կուռ է, եւ այն ծանր ժամանակահատվածը, որի միջով թիմը անցավ, միայն պնդացրեց ու մի քիչ էլ մաքրեց։